Սոֆի Դևանկրտսերն իր Ինստագրամյան էջում հարց ու պատասխան է կազմակերպել ու պատասխանել իր հետևորդներին հետաքրքրող հարցերին։ Պարուհու հետևորդներից մեկին հետաքրքրում էր, արդյոք նա ցանկանում է նոր ընկերներ ձեռք բերել։ Անձնական կյանքը վստահ իմ առաջին պլանում չէ։ Շատ չծավալվեմ, բայց նոր ծանոթություններն ու նոր ընկերները ինձ միայն հաճելի են, այնպես որ ծանոթություններին դեմ չեմ։ Դրսում էլ, որ տեսնում եք, տակից ամաչելով ժպտում եք, հանգիստ մոտեցեք, ես միայն ուրախ եմ ձեզ հետ ոչ վիրտուալ կապի համար, գրել էր Սոֆին։ Սոֆի Դևանը ավելի վաղ հաճախ էր լուսանկարներ հրապարակում սիրելիի հետ, վերջերս նրանք մեկնել էին Դուբայ հանգստանալու, այժմ պարհու Ինստագրամյան էջում բացակայում են սիրելիի հետ լուսանկարները։ Ինչևէ, առաջարկում ենք նաև դիտել մի քանի այլ լուսանկար։